քաղաքական պայմանագրից եք, եկել եք մասնակցելու հանրահավաքին։ Ես ինքս քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից եմ, հավատարիմ եմ իմ կուսակցությանը, իմ հայ ժողովրդի։ Այսօր եւ Հակոբ Սիմիդյանի շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանի օգնականն է, ճիշտ է։ Ոչ, դուք սխալվում եք։ Իսկ այսօր դուք ինչ էիք անում այն կամուրջի մոտ, որտեղ միջադեպը տեղի ունեցավ։ Ոչ մի բան չէի անում, պաշտպանում էի իմ քաղաքացիների իրավունքները։ Դուք եք կազմակերպել այդ ակցիան, որ փակել։ Ոչ, ես չեմ կազմակերպել, ես կանգնած եմ իմ որպես ակտիվիստ կանգնած եմ իմ կառավարության կողքին, կանգնած եմ Փաշինյան Նիկոլի կողքին։ Իսկ ակցիայի մասին ինչպես եք իմացել, ոնց ստացվեց, որ մի անգամ Տեղեկությունները ստացա ու եկա։ Ասում եք եկել էիք պաշտպանելու, բայց հեռվից նկարում էիք ընդամենը, այդպես եք պաշտպանում։ Դա նկարելը ուղղակի ես նկարում էի նրա համար, որպեսզի նույն փաստարկները ես ունենամ, ինչ որ ունեք դուք, զուտ դրա համար, որպեսզի պաշտպանեմ իմ անվտանգությունը, հետագայում չսադրեք, սիրելի լրագրողներ, իսկ ես չեմ տրվելու սադրանքներին։ Այստեղ օրինակ ընդդիմադիր ուժերն են եկել եւ հանրահավաք անում։ Եկել եք նրանց աջակցելու։ Եկել եք պաշտպանեք։ Ես չեմ պաշտպանում իրենց, առավել եւս իրենց չեմ պաշտպանում։ Եկել եմ ուղղակի իմ քաղաքացիական պարտք եմ տալիս եմ, Ինչ ձևով։ Լինելով պետության եւ կառավարության կողքին եւ մեր ոստիկանության կողքին։ Այսինքն մենք կարող ենք սադրել ոստիկաններին։ Ես ինքս նախկին ոստիկան եմ, տեղեկացնեմ ձեզ, եւ դա իմ քաղաքացիական պարտքն է, նախկին ոստիկան չի լինում, ես միշտ կանգնած եմ իմ պետության կողքին ու առհասարակ խնդրում եմ զերծ մնալ սադրանքներից։ Սադրանքը ո՞րն է։ Սադրանք։ Ո՞նց ենք տալիս։ Ոչ, դուք, ես հասկանում եմ, դուք ձեր հարցերը Օրինակ ասում եմ, որ այստեղ Հոռոմի խաչմերուկում տեղի ունեցած միջադեպից կոնկրետ դեմքեր կան, մարդիկ կան, որոնք այստեղ են եւ պատրաստվում են այստեղ սադրանք։ Ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, որտեղ, ոչ, որտեղ, ոչ, որ, այ հիմա դե տեսնում եք, չէ, ոչ, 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 այլևս չեմ Մի րոպե, որ դուք լրագրողին ասում եք չսադրեք։ Հիմա որ ձեզ սադրիչ ասեն, Ես միայն կարող եմ ասել Նիկոլ վարչապետ, ու վсё, շնորհակալ եմ ձեզ։ Ոչ, Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ։ Դու նախկին ոստիկան ես եղել, այդ փրչոտ։ Նախկին ոստիկան է, այդ սուտանքը։ Նախկին ոստիկան է, տաղակ է, նախկին ոստիկան է, ոչ թե քեզի պես պապեր։ Հարգելի հետևողներ,